Մյուսները ինչ են ունեցել։ Ճիշտն ասած տեղյակ չեմ, ես էլ նոր եկա, ենթադրում եմ, որ այդ այն քրեական գործն է, որով որ ցանկանում են անձեռնմխելիությունից զրկել։ Ենթադրում եմ ուղղակի։ Որով են փորձում զրկել անձեռնմխելիությունից։ Այդ Ալիկ Ալեքսանյանի հետ կապված։ Քանի ժամ են ներսում եղել իրավապահները։ Չեմ կարող ասել, երևի 2 ժամ էլ ամենաշատը։ Նարեկ Կարապետյանը ներսում է եղել ընտանիքի անդամ։ Դե առավոտյան եկել Ավարտել գնացել են կնել։ Այո, այո, մարդ չկա իմ տանը, մենակ պարոն Կարապետյանն է, այնպես որ ոչ մի բան չեն հայտնաբերել, ոչ մի բան այդպես էլ պետք է լիներ, չեն առգրավել։ Ուզում ասեմ, հերթական իրենց շոուն է էլ։ Ինչ կարգավիճակ ունի Նարեկ Կարապետյանն այս նոր բանով, թե նախ Դե, արդեն հայտարարություն եղել է, որ ԿԱՀԿ-ն թույլ տվեց մեղադրանք առաջադրել, մեղադրանք է առաջադրված եւ խափանամիջոցն գիտեք, այդ 1 միլիարդ է։ Իսկ ոչ մի բան ասում եք չեն տարել, դա։ Ոչ, չէին էլ կարող տանել։ Ո՞վ է իմանում, նրանց մեր տուն էլ են եկել, իրենք էլ չգիտեն ինչ են փնտրում։ Նկատի ունեմ համակարգիչներ են նայել, ինչ են նայել։ Չեմ կարող ասել, ներսը չեմ եղել, էլի։ Պարոն Ղազինյան, իսկ որ ասում եք հավանաբար անձեռնմխելիությունից զրկելու հարցով, այսինքն դուք Չէ, չէ, ասում եմ հավանաբար այդ գործով։ Անձեռնմխելիությունից իրեն զրկել է արդեն ԿԱՀԿ-ն։ Դե Ուղղակի ոնց որ կալանավորման թույլտվություն չի տվել։ Շատ լավ, իսկ ինչպես եք ընդհանուր առմամբ գնահատում այս պրոցեսը։ Վախ, ուրիշ ոչ մի բան։ Հաղթող իշխանության ճակերտների մեջ հերթական վախերն են։ Եթե չեմ սխալվում, արդեն երրորդն է խուզարկությունը Կարապետյան այս տանը, այնպես որ դուք էլ Նարեկ են, թե ընդհանուր Կարապետյան։ Չէ, Նարեկ Կարապետյանը։ Եթե չեմ սխալվում, մի հատ եղել էր հեծի ժամանակ, այն ժամանակ դեռ, եթե չեմ սխալվում, երրորդն է։ Իսկ դուք ինչ եք կարծում, կամ տեղեկություններ ունեք, եթե արդեն խորհրդարանը ձևավորվի, աշխատանքը սկսվի, կալանքի հարցով հնարավոր է միջնորդությունը բերի գլխավոր դատախազը խորհրդարան։ Չեմ կարող ասել, խորհուրդ կտամ չբերեն, որովհետև, գիտեք, ԿՀ-ի հարթակը այլ է քննարկելու այնտեղ, նամանավանդ որ ԿՀ-ն երբեք համաձայնություն չի տալիս բաց։ Ես օրինակ իմ գործով պնդեցի, որ բաց լինի, չհամաձայնվեցին։ Խորհուրդ չեմ տա, որովհետև այդ բոլոր գործերը, որոնք կան, այդ թվում նաև պարոն Կարապետյանինը, իրենք ծիծաղի առարկա են դառնալու ուղղակի, էլի։ Իսկ ազգային ժողովում գիտեք ոնց է քննարկվում, այո, հարց պատասխաններով, նաև այն անձը, ում նկատմամբ այդ մեղադրանքը կա, ինքը իրավունք ունի խոսելու մի խոսքով։ Հրապարակայնությունը շատ մեծ է։ Իսկ Ընդունած ժամանակահատվածի մասին կուզեի խոսել, պարոն Ղազինյան, մեկ օրից ձևավորվում է նոր խորհրդարանը, որտեղ պետք է ներկայանար նաև Նարեկ Կարապետյանը։ Ինչի ներկայանար, ներկայանալու է։ Ներկայանալու է երևի։ Սա համարում եք որպես դրան ընդառաջ նոր ճնշումներ եւ ինչպես եք մեկնաբանում, մի քիչ շուտ։ Երբ որ մարդ դժվար հասկանալու այդ խնդիրը ունենում, այդ արդեն իր պրոբլեմն է։ Լավ, այսքանից հետո չհասկացան, որ այդ ձեր ասած ճնշումները չի աշխատում։ Ուղղակի չի աշխատում։ Մեր ուժից ոչ ոք ոչ վախենում է նստելուց, ոչ վախենում է խուզարկությունից, ոչ վախենում է գաղտնալսումներից։ Ուզում ասեմ, անիմաստ զբաղմունք, տեսնում եք այդ պետական ռեսուրսի վատնման կլասիկ ձևը։ Ամբողջ իրավապահ մարմիններին մի հատ էս կողմ, մի հատ այն կողմ, առավոտյան, եթե չեմ սխալվում, արդեն քանի ամիս է այդ հակակոռուպցիոնը համար մեկի տակ է աշխատում, այս ամբողջ իրավապահ մարմինները, այնպես որ Այսինքն, պարոն Ղազինյան, դուք համարում եք, որ այս ամբողջ պրոցեսը ձեր թիմակիցների նկատմամբ քաղաքական հրահանգով է Իհարկե, տեղի ունենում։ բնականաբար, եւ մեկ մարդու։ Մնացածը բոլորը կատարողներ են, թող ոչ մեկի չթվա, իրենք ինչ-որ բան են որոշում։ Իսկ բացի քննչական կոմիտեից, ԱԱԾ-ից էլ կային այսօր։ Չեմ տեսել, ես եկել եմ, արդեն գնացած են եղել։ Նարեկ Կարապետյանից։ Կտեսնեմ հեսա իհարկե, բայց այս պահի դրությամբ չեմ տեսել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։